Հարգելի հյուրեր, լրատվամիջոցներ, գործընկերներ, ողջունում եմ բոլորին։ Ես Նարինեն եմ, Զինծառայողների ապահովագրության հիմնադրամի հանրային կապերի և հաղորդակցման տնօրենը։ Ուզում եմ իմ անկեղծ շնորհակալությունը հայտնել ձեզ, որ հիմնադրամի համար այսքան կարևոր միջոցառմանը դուք մեզ հետ եք։ Օրը կարևոր է այնքանով, որ առաջինն է հիմնադրամի պատմության մեջ նման ֆորմատով և բովանդակային առումով։ Այսօր մեզ հետ են հիմնադրամի կարևոր գործընկերները, համագործակցող ՀԿ-ների և գերատեսչությունների ներկայացուցիչները, հիմնադրամի խորհուրդը, մեր թիմը և իհարկե լրատվամիջոցները, ու միջոցով նաև ուզում ենք հանրությանը ներկայացնել մեր կատարած աշխատանքը և իրազեկել փոփոխությունների մասին։ Ինձ հետ Մամլո Ասուլիսը կվարեն հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Իրինա Սելանյանը, հիմնադրամի գլխավոր գործադիր տնօրեն Կարինե Սարգսյանը։ Հակիրճ ներկայացնեմ օրակարգը։ Իրինա Սելանյանը կբացի Մամլո Ասուլիսը իր ողջույնի խոսքով։ Կարինե Սարգսյանը կներկայացնի 2022-ի տարեկան և 2023-ի առաջին եռամսյակային հաշվետվությունը, ամփոփելով մեր աշխատանքը մի քանի կարևոր առանցքային թվերով։ Ես կներկայացնեմ ձեզ հիմնադրամի վերաբրենդավորման և նոր վիզուալ ինքնության ծրագիրը։ Հետո կլինի հարց ու պատասխան և կարող ենք ավելի ազատ ֆորմատով շփվել փոքրիկ հյուրասիրության շուրջ։ Կանխավ շնորհակալ եմ ներկա գտնվելու և միջոցառումը լուսաբանելու համար իմ գործընկերներին, լրատվամիջոցներին։ Շնորհակալ եմ նաև և ակնկալում եմ, որ հարցեր կբարձրացնեք։ Պետք է խնդրեմ, որ թողնեք ձեր կոնտակտային տվյալները էլեկտրոնային փոստի հասցեն մասնավորապես, որպեսզի կարողանամ միջոցառումից հետո Մամլո հաղորդագրություն ուղարկել ձեզ։ Մաղթում եմ բոլորիս լավ օր, շնորհակալություն և խոսքը ուզում եմ փոխանցել Իրինա Սելանյանին։ Շնորհակալություն Նարինե ջան, հարգելի հյուրեր և լրատվամիջոցների ներկայացուցիչներ, շատ շնորհակալ ենք, որ այսօր ներկա եք հրդեհում մեր հաշվետու հանդիպմանը, ինչպես Նարինեն ասաց, շատ կարևոր հանդիպում է մեզ համար։ Ինչպես գիտեք, Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը ստեղծվել է 2017 թվականին և իր ստեղծման օրվանից ողջունել է գործնական թափանցիկ հաշվետվողականության սկզբունքը։ Ուստի նման հանդիպումները շատ կարևոր են մեզ համար։ Ինչպես նաև նշեց, այսօրվա մեր հանդիպումը նվիրված է 22 թվականին մեր հաշվետվության ներկայացմանը, 23 թվականի առաջին եռամսյակի հաշվետվության ներկայացմանը, ինչպես նաև հիմնադրամի վերանվանման ծրագրի ներկայացմանը։ Հիմնադրամի 6 տարվա գործնական ընթացքում անցանք մի քանի փուլերով։ Ավելորդ է ասել, որ 20 թվականը և հաջորդող տարիները լի էին դժվարություններով և մենք բոլորս փորձության ենթարկվեցինք։ Մեծ փորձության շրջաններ նաև հիմնադրամի համար, բայց այն պատվով հաղթահարեց պատերազմի նետած մարտահրավերները, հազարավոր վճարումներ իրականացնելով մեր հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքը և առողջությունը զոհաբերած հերոսներին և նրանց ընտանիքներին։ Կարելի է ասել, որ 21 թվականը հիմնադրամի համար եղավ ճգնաժամի կառավարման տարի, ինչպես գործառնական, այնպես էլ կառուցվածքային առումով, որը մեր թիմը պատվով հաղթահարեց։ 22 թվականի վերականգնման և զարգացման փուլեր հիմնադրամի համար ակտիվների պահոստավորման և ամսական կանոնավոր հատուցումների վճարման առումով, ինչպես նաև ենթակառուցվածքի զարգացման առումով։ Զուգահեռաբար տարբեր են աշխատանքներ հիմնադրամը վերակազմակերպելու և որպես ինստիտուցիոնալ կառույց կայացնելու ուղղությամբ, կենտրոնանալով հիմնադրամի որպես ֆինանսական կառույց հիմնական գործառույթները։ 22 թվականին հիմնադրամին միացավ մեր նոր տնօրենը, Կարինե Սարգսյանը, ով ամբողջ թիմի հետ միասին իր գիտելիքները, ուժը և եռանդը ներդրել է հիմնադրամը զարգացնելու ուղղությամբ։ Առիթ օգտագործելով կցանկանայի շնորհակալություն հայտնել մեր հիմնադրամի հիմնադիր և առաջին տնօրեն Վարժան Ավետիքյանին 17 թվականից ի վեր կատարած ամբողջ աշխատանքի համար։ Թեև հուսով ենք, որ տարածաշրջանը վերջապես կխաղաղվի, սակայն դժվար է կանխատեսել, թե հիմնադրամը ինչ նոր մարտահրավերների առաջարկ կանգնեն։ Ուստի մենք շարունակելու ենք աշխատել կազմակերպության հետագա ինստիտուցիոնալացման և զարգացման, ՀՀ կառավարության և այլ շահագիտ կողմերի հետ արդյունավետ համագործակցության միջոցով։ Երկարաժամկետ հեռանկարում պլանավորում ենք մեր ջանքերը ուղղել հիմնադրամը ազգային հարթակի վերածելու
ինչպես նաև իրագործելիության դեպքում զինծառայողների պարտադիր ապահովագրության բաղադրիչի ներդրումն է։ 23 թվականի հիմնադրամի համար անցումային տարի է դեպի հասուն ինստիտուցիոնալ կազմակերպություն։ Հիմնադրամը շարունակելու է իր ուժերի շրջանակներում անդրադառնալ այն բոլոր մարտահրավերներին, որոնք բախվում են մեր շահառուները և բնականաբար կանոնավոր վճարումներ իրականացնում են շահառուներին։ Ինչպես միշտ, թափանցիկ հաշվետու և ազնիվ գործելու մեր հանձնարարությունը շարունակվելու է։ Մենք երախտապարտ ենք մեր բոլոր աջակիցներին, միգրատուներին, ինչպես նաև Հայաստանում և Արցախում յուրաքանչյուր ամիս պարտադիր վճարներ իրականացող մեր քաղաքացիներին։ Մեր առաքելությունը կյանքի է կոչվում հենց ձեր յուրաքանչյուրի ներդրման շնորհիվ։ Այսքանը, շնորհակալություն։ Խոսքս փոխանցեմ հիմա Կարեն Սարգսյանի մեր տնօրենին։ Շնորհակալություն Նարինե, շնորհակալություն Իրինա։ Իմ համար հատուկ, հատկապես այս օրը շատ էմոցիոնալ է, քանի որ լրանում եմ 1 տարիս, որ հանձնարել եմ հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդը, վստահեց ինձ և տվեց այս պատասխանատու աշխատանքը կատարելու հնարավորությունը և իրոք շատ հուզված եմ, որովհետև հետ եմ նայում ու հասկանում եմ, որ բավականին մեծ աշխատանք են կատարել, ինչպես հոգաբարձուների խորհրդի ղեկավարության, այնպես էլ մեր թիմի հետ աշխատանքի արդյունքում, և ինչպես նաև ասեց, ես ձեզ ուղղակի մի քանի առանցքային թվերի միջոցով կներկայացնեմ, թե ինչ է արված, իսկ մյուս ավելի մանրամասն դուք կարող եք, մենք կուղարկենք ձեզ մեր հաշվետվությունը, և դուք կարող եք դրան ծանոթանալ մանրամասնորեն, չարաշայլով ձեր համբերությունը, այժմ կանցնեմ հիմնական կատարված աշխատանքին 2017-ից 22 թվականների ամփոփ պատկերը հետևյալն է, որ 2017-ից 22 թվականներին մենք օգնել ենք, հատություններ ենք տրամադրել 5090 դեպքերով, այսինքն զոհված, անհայտ բացակայող և առաջին և երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցող մեր շահառուներին։ Կոնկրետ 2022 թվականին մենք ունեցել ենք 411 դեպք, և 235 այդ դեպքերից 4-րդ եռամսյակում, երևի հասկանալի է, որ դա ընդգրկում է նաև սեպտեմբերյան էսկալացիայից ստացված դեպքերը։ Մենք 2022 թվականին տրամադրել ենք 16.8 միլիարդ դրամի հատություն, որը իր մեջ ներառում է 5.7 միլիարդը, որը տրվել է միայն 4-րդ եռամսյակում, և ընդհանուր 71 միլիարդի հատություններ ենք տրամադրել 17-ից 22 թվականների ընթացքում։ Կարող եմ նշել, որ ինչպես գիտեք, մեր դրամ ֆոնդերը, մեր հիմնադրամի ֆոնդերը գոյանում են, ստացվում են պարտադիր վճարումներից, նվիրաբերություններից, ինչպես նաև մեր ակտիվների կառավարումից, և 21% մուտքերի մոտ կազմում է մեր դրոշմանիշային վճարող քաղաքացիների մուտքերը, և ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Հայաստանի և Արցախի մեր հարկատուներին, որոնք անխոնջ, առանց որևէ բողոքելու իրենց ներդրումն են կատարում մեր ֆոնդի կայացման գործում։ Սա հակիրճ պատկերն է, 5090, ինչպես ասեցի, շահառուներ 17-ից 22 թվականին և 411 դեպքով 2022 թվականին։ Դրանցից զոհվածները 218-ն են, անհայտ բացակայողները 13-ը, առաջին կարգինը 2 շահառու և երկրորդ կարգի 2 շահառու։ Եթե մենք նայում ենք ֆինանսական պատկերին, մեր եկամուտները պարտադիր վճարներից, ընդհանրապես եկամուտները աճել են 15%, և հիմնական աճը գրանցվել է մեր պարտադիր վճարներից 21%, և մեր ակտիվների կառավարումից։ Հատկապես ուզում եմ նշել, որ մեր ակտիվների կառավարման համար հատուկ պորտֆելի մենեջեր ենք վարձել արդեն անցյալ տարի, որը շատ հաջողությամբ կառավարում է մեր ակտիվները։ Մեր ծախսերը հիմնականում 22 թվականին կրճատվել են 62%, և դա հատություններից է հիմնականում գալիս, մինուս 62%, քանի որ 22 թվականին միանգամվա միանվակ վճարումները շատ չեն եղել, ուղղակի 230 դեպքով սեպտեմբերի էսկալացիայի հետ
կապված։ Մեր գործանական եւ կապիտալ ծախսերը, վարչական ծախսերը գտնվում են մեր օրենքով ընդունված սահմանաչափերում։ Այժմ կանցնեմ մեր 2023 թվականի մեր կատարողականին առաջի եռամսյակում։ Մինչ օրս ունեցել ենք 52 շահառուներ եւ դա իր մեջ թվի մեջ են մտնում նաեւ դժբախտաբար ազատ գյուղում զոհվածները 15 անձ։ Մինչ առաջի եռամսյակի վերջ մոտ 5142 5142 շահառուն են, շահառու 3.9 միլիարդ դրամի հատուցումներ եւ 18% մեր մուտքերի մենք ակնկալում ենք, որ կգա տարվա վերջում միջև մեր դրոշմանշային վճարների գումարներից։ Այդ 52 դեպքով 33-ը զոհվածներ են, անհայտ բացակայողներ 6 եւ առաջի կարգի հաշմանդամ 1 եւ երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցող անձ 12-ը։ Եթե տեսնում եք մեր մենք 24% եկամուտի աճ ենք ունեցել, որը գալիս է հիմնական պարտադիր վճարներից, պարտադիր վճարները աճել են 18%-ով եւ դա բացատրվում է Հայաստանում աշխատատեղերի աճով, ինչպես նաեւ բարձր աշխատավարձ ստացողների այդ սանդղակի աճով։ Այսինքն մեր մուտքերին նպաստել է պարտադիր վճարներից եկող այդ եկող ֆոնդերը։ Նվիրաբերությունները մեր մոտ դժբախտաբար պետք է ասենք, որ պակասել են 53%-ով եւ դա բնական երևույթ է, օրգանական, որտեղ պատերազմական էսկալացիաների ժամանակ սովորաբար աճում է եւ մենք ինքներս որևէ ներդրումներ չենք կատարել այդ նվիրաբերությունները մեծացնելու, քանի որ ինչպես Իրինան նշեց, մեր մոտ տրանսֆորմացիոն վերակազմավորման գործընթաց է գնում կենտրոնական բակից անջատման եւ որպես ինստիտուցիոնալ կառույց հիմնավորվելու, այդ է պատճառը, որ հիմնական մեր այդ պրիորիտետները կենտրոնացած են վերակազմավորման եւ որպես հիմնադրամ ֆինանսական կառույց կազմավորելու համար։ Մեր եկամուտները մենք ունեցանք վերակազմավորման պրոցես եւ 18 հոգուց հիմա հիմնադրամում աշխատում են 13-ը, որովհետեւ գործառույթների վրա կենտրոնաց հիմնական գործառույթների վրա կենտրոնանալու առումով մենք կարծում ենք, որ պետք է ֆինանսական մասի վրա կենտրոնանալ եւ այդ մասնագետներին վարձել։ Եվ այդ է պատճառը, որ այստեղ ունենք վարչական ծախսերի 21% աճ, որը բացատրվում է հիմնականում կրճատումների եւ դրանց հետ կախված ծախսերի հետ, ինչպես նաեւ որպեսզի ունենանք պրոֆեսիոնալ եւ արեստավարժ թիմ, մենք փորձել ենք աշխատավարձերը ինչ որ առումով մոտեցնելով պետականի եւ նման հիմնադրամների փոքր բարձրացումներ անել, որպեսզի կարողանանք լավագույն աշխատուժը պահել հիմնադրամում։ Եթե նայում ենք 17-ից 23 թվականների 5142 շահառուների առումով, կարող ենք ասել, որ 45%-ը մեր շահառուների հիմնականում կազմում են ժամկետային շարքայինները, 38-ը զորակոչված ժամկետայիններ, սպաներ եւ կամավորականներ։ Դժբախտաբար մեր շահառուների 83%-ը զոհվածներն են, անհայտ բացակայողները 4%-ը, առաջին խմբի հաշմանդամություն ունեցողները 3%-ը եւ երկրորդ խմբի հաշմանդամության կարգ ունեցողները 10%-ը։ Ինչպես արդեն նշեցի, մենք գտնվում ենք վերակազմավորման փուլում, այսինքն կենտրոնական բանկից անցում ենք կատարում որպես անկախ ձեռնարկություն ֆինանսական կառույց եւ այդ ճանապարհին փորձում ենք վերակազմավորել վերանայել մեր կառուցվածքը, որը որ նայել ենք եւ հիմնական գործառույթները իմներ ֆինանսական բլոկի վրա, ինչպես նաեւ մեր դոնորների եւ զարգացման ծրագրերի վրա։ Կազմակերպական ձեռնարկի մշակում է կատարվել,
Եվ հոգաբարձուների խորհուրդը իր 5 անդամներով մեզ ուղղություն է տալիս, մեր ստրատեգիական սեսիայի միջոցով ուղղություն է տալիս, թե որ ուղղությամբ պետք է գնալ։ Մենք գործառույթների պատվիրակում ենք կատարում եւ այստեղ են գտնվում մեր գործընկերները։ Հիմնական մարդկային ռեսուրսների կառավարումն է պատվիրակվում, հաշվապահական ծառայությունները, հաճախորդների հետ կապի թեժքիցը, տեղեկատվական տեխնոլոգիաների անվտանգությունը եւ ինչպես նաեւ իրավական խորհրդատվությունը։ Մեր գործառույթների առումով, ինչպես ասացի, ներդրումային քաղաքականություն է մշակվել, որը շուտով կներկայացվի խորհրդին հաստատման եւ հետո կներկայացնենք ձեզ։ Ստրեսի սցենարների պլանավորում է տեղի ունենում, երբեմն մեզ ասում են, իսկ կարելի է գնալ ավելի հետ։ Ամեն ինչ կարելի է, բայց ամեն ինչը թվերից է կախված եւ ընդհանրապես մեր իրավիճակում, մեր աշխարհակաղակական իրավիճակից, որտեղ մենք գտնվում ենք շատ պայթյունավտանգ ժամանակներում եւ պետք է ամեն ինչը նախապես պլանավորել եւ որոշումներ կայացնել։ Ինչպես ասացինք, ռիբրենդինգի հետ կախված Նարինեն կներկայացնեն ձեզ, թե ինչու որոշեցինք ռիբրենդինգ անել։ Ուզում եմ հատուկ նշել, որ գումարներ, մեծ ագույն գումարներ, բացի պլանավորից չի ծախսվել, այսինքն մեր պլանավորության շրջանակում, քանի որ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր հանրային հեռուստատեսությանը, հանրային ռադիոյին, ինչպես նաև գովազդային գործակալություններին, որոնք որպես սոցիալական գովազդ են ընդունել մեր հիմնադրամի գործունեությունը եւ մենք անվճար եթերաժամեր ենք ստացել։ Մենք ամեն տարի ունենում ենք աուդիտ, շուտով կհրապարակվեն աուդիտի տվյալները, որոնք հիմնականում իմ տված թվերին համապատասխանում են, ուղղակի այստեղ տեխնիկական հրապարակման հարց է։ Եվ այսինքն մեկ անգամ եւս ուզում ենք շեշտել, որ թափանցիկությունը, հաշվետվողականությունը եւ բարեվարկությունը մեր հիմնադրամի հիմնական արժեքներն են եւ սկզբունքները, որի վրա հիմնադրամը գործում է։ Ինչպես ասացի, կենտրոնական բանկից միգրացիայի հետ կախված մենք փորձում ենք միգրացիան ապահովել հաջողությամբ, այնուամենայնիվ վերաճարտարագիտության միջոցով մեր process-ները վերանայել, որպեսզի ամբողջական ավտոմատ համակարգ ստեղծենք մարդկային ցանկացած տիպի այդ գործոնից զատ համակարգ։ Նաև մենք շատ հետևողական ենք մեր տեխնիկական անվտանգության առումով, քանի որ, ինչպես գիտեք, մեծ գումարներ են տնօրինվում հիմնադրամի կողմից։ Օրենսդրական փոփոխությունների առումով կարող եմ ասել, որ մենք աշխատել ենք մեր գործընկերների հետ պաշտպանության նախարարությունում, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հետ, եւ վերջերս գիտեք, որ օրենքում փոփոխությունը տեղի ունեցավ, երբ երկրորդ կարգից երրորդ կարգ էին մարդիկ այդ տեղափոխվում բժշկական սոցիալական փորձակնության արդյունքում։ Մենք շարունակվել ենք 3 տարի դեռևս աջակցություն, ֆինանսական աջակցություն տալ, որպեսզի ֆունկցիոնալ հաշվանդամության վերաբերյալ օրենքի կիրարկումը ապահովի այդ տրանսֆորմացիոն ժամանակաշրջանում եւ կարողանանք ինչ որ առումով բարելավել այդ 3 տարվա ընթացքում, հետագայում մարդիկ կգնան նոր օրենքով վերափորձակնության կենթարկվեն եւ հնարավոր է նորից ստանան իրենց կարգը։ Սա հիմնականում արվեց, որովհետեւ հուլիս ամսին անցյալ տարվա մեծ ալիք բարձրացավ, որ մարդիկ, ովքեր անդամահատված էին, կարգը փոխվում էր երկրորդից երրորդ կարգ եւ մենք ոնց որ խորհրդի հետ քննարկելուց հետո, ինչպես նաև մեր աշխատանքի եւ սոցիալական հարցերի գործընկերների հետ քննարկելուց հետո պաշտպանության նախարարության սոցիալական պաշտպանության վարչության հետ համագործակցելով հասկացանք, որ որոշակի լուծում է պետք այս հարցին, ինչպես բարոյական առումով, այնպես էլ նաև ֆինանսական առումով աջակցություն ցուցաբերելու համար։ Մենք միևնույն ժամանակ սկսելով աշխատանքս հիմնադրամում հասկացա, որ կոորդինացիոն մարմին չկա, որը կոորդինացնի կհամակարգի մեր բոլոր սոցիալական ծրագրերը, այսինքն մեր, նաև այլ մեր գործընկեր
հասարակական կազմակերպությունների հիմնադրամների պետական մարմինների եւ դա էր հիմնական պատճառը, որ պաշտպանության նախարարության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հետ փորձում ենք մի էլեկտրոնային հարթակ ստեղծել, որտեղ բոլոր հիմնադրամները մուտք կանեն իրենց ծրագրերը, ինչպես նաեւ երկրորդ ֆազայում հնարավորություն կունենանք տեսնելու թե մեր շահառուները, ինչպես նաեւ նրանց հարազատները ինչ ծրագրերի միջով են անցել եւ ինչքանով են արդյունավետ եղել այդ ծրագրերը, ասենք վերապատրաստումների արդյունքով այնուամենայնիվ աշխատանքի տեղավորման հարցերը լուծվել են, թե չեն լուծվել, կամ եթե ունեցել են բժշկական կամ սոցիալական աջակցության կարիք, ինչ արդյունք է դա տվել։ Սա մենք կատարում ենք նաեւ մեր բոլոր գործընկերների կողմից եւ հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել, նշված են, անուն չեմ ուզում նշել, բայց մենք շատ լավ մի խումբ ենք կազմել, ում հետ համագործակցել ենք եւ փորձել ենք մեծ տարբերություն մտցնել մեր զինծառայողների, որտեղ նրանք մեր ուշադրության զինծառայողների կյանքում, որտեղ նրանք մեր ուշադրության կարիքը իրոք ունեն, եւ ոչ միայն զինծառայողների, այլ նաեւ նրանց ընտանիքների, ինչպես նաեւ մեր մյուս ուշադրության կենտրոնը կլինի բանակից զորացրվածները, որովհետև դա իրականում աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության կարևորագույն այդ խնդիրներից մեկն է, որ կարողանան մարդկանց նաև բանակից հետո տեղավորել աշխատանքի, ինչպես նաև վերապատրաստվել ապագա կյանքի։ Ի վերջո ուզում եմ ձեզ նախ եւ առաջ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին, ովքեր գտնվում են այստեղ, եւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու մեր նվիրաբերողներին, որոնք որ այսպես սա մի աննախադեպ, կարելի ասել, նախաձեռնություն է, որտեղ յուրաքանչյուր քաղաքացի իր ներդրումն է կատարում, եւ մենք կարողանում ենք ֆինանսական կայուն հատուցումներ տրամադրել մեր շահառուներին, որոնք իրենց կյանքն ու առողջությունը չեն խնայել, որպեսզի մենք խաղաղ կարողանանք ապրել մեր երկրի սահմաններում, եւ ես կոչ կանեմ մեր քաղաքացի մեր նվիրաբերողներին, որպեսզի ոչ թե սպասեն պատերազմական իրավիճակների, այլ նախապես մենք պատրաստվենք նվիրաբերություններ կատարեն թե մեր հիմնադրամի, նաեւ այլ հիմնադրամների, որոնք որ նման աշխատանքի մեջ են եւ ջանք ու եռան չեն խնայում ինչ որ փոփոխություն մտցնելու մեր համար այսքան կարեւոր շահառուների կյանքում։ Մենք միասին պետք է լինեն մեր զինվորների կողքին, միասին զինվորի կողքին։ Շնորհակալ եմ շատ ձեզ։ Ինչպես իմ գործընկերները ասացին, 2021 եւ 2022 թվականները անցումային ժամանակահատված էին հիմնադրամի համար, երբ մեզ համար առաջնահերթություն էր ժամանակին ու պատշաճ հատուցումներ կատարելը։ Այժմ, երբ կարելի ասել մի փոքր հարակամ հարաբերականորեն կայուն շրջան է հիմնադրամի կյանքում, մենք ժամանակ ունեցանք մեր ուշադրությունը այլ հարցերի վրա շեղել, եւ այդ թվում հիմնադրամի ճանաչողության ուղված փոքրիկ ուսումնասիրություն կատարեցինք, մասնավորապես մեր շահառուների շրջանում, արդյունքում պարզ դարձավ հետեւյալը։ Նույնիսկ մեր շահառուների շրջանում, ընդգծում եմ շահառուներին, որովհետև նրանք մարդիկ են, ովքեր յուրաքանչյուր ամիս հիմնադրամից հատուցում են ստանում, հարցողների 51%-ը չէր մտաբերում հիմնադրամի անվանումը, եւ միայն 38%-ն էր տեղյակ հիմնադրամի գործունեության մասին։ Համադրելով այդ ուսումնասիրությունը նաեւ մեր պատկերացումների հետ, մասնավորապես 1000 պլյուս անվանումը ավելի հայտնի է, չէ՞, հիմնադրամի կյանքում, 1000 պլյուս անվանումը որևէ կերպ ինտեգրված չէ հիմնադրամի վիզուալ ինքնության ծրագրում կամ համակարգում։ Մենք ունենք լոգո, զինծառայողների ապահովագրության հիմնադրամ եւ հանրության կողմից ճանաչված անուն 1000 պլյուս, որևէ նույնականություն այս դաշտում չունենք։ 1000 պլյուս անվանումը այլևս չի արտահայտում հիմնադրամի ռազմավարական ուղղվածությունը, եւ բացի դրանից այս անվանումը 1000 պլյուս հանրության կողմից տարբեր դրսեւորումների եւ հոլովումների է արժանացել, որոնք այս հարթակից չեմ ուզում հնչեցնել։ Համադրելով մեր պատկերացումները ուսումնասիրության հետ, ինչպես նաև խորհրդակցելով ոլորտում առաջատար մասնագետների հետ, վստահաբար որոշում կայացրեցինք, որ հիմնադրամի համար պետք է նոր անուն մշակել եւ նոր անվան հետ նոր վիզուալ ինքնություն ունենալ, որը մի քանի նպատակ պետք է հետապնդեր. Լինել նույնական,
logo-ի եւ անվան հետ եւ լինել հեշտ հիշվող, արտահայտել հիմնադրամի ռազմավարական ուղղվածությունը, որովհետեւ Կարինեն քիչ առաջ նշեց, որ մենք մի փոքր փոխում ենք ուղղվածությունը դեպի ավելի ֆինանսական կառույցի, ընդլայնել բրենդի ընկալումը հասարակության մեջ եւ որ ամենակարևորն է, արտահայտել հիմնադրամի նպատակը եւ առաքելությունը, այն է համախմբել ազգին, կանգնելու զինծառայողների եւ նրանց ընտանիքների կողքին, ապահովելու նրանց ֆինանսական կայունությունն ու արժանապատիվ կյանքը, թափանցիկության, հաշվետվողականության եւ բարեվարկության մեր հանձնառությամբ։ Եվ այսօր ուրախ եմ տեղեկացնել ձեզ, որ այսօրվանից հանրությանը հիմնադրամը հանդես կգա նոր զինապահ անունով։ Հիմնադրամի ամբողջական անվանումը կլինի զինապահ զինծառայողների ապահովագրության ազգային հիմնադրամ։ Հիմա ձեր ուշադրությունը կհրավիրեմ էկրանին։ Զինապահ զինծառայողների ապահովագրության հիմնադրամը այժմ նոր անունով։ Մենք կայուն ֆինանսական մատուցումներ ենք տալիս հանուն հայրենիքի զոհված, ամենայն բացակայով առաջին և երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող զինծառայողներին և նրանց ընտանիքներին։ Մենք բոլորը սպասովի ենք ապահովում նրանց ֆինանսական կայունությունն ու արժանապատիվ կյանքը։ Աջակցենք զինապահին, այցելելով zinapah.am։ Զինապահ, միասին զինվորից կողքին։ Զինապահի լոգոն ուրվագծում է արծիվը։ Այն պատկերում է ոգու, անընկճելիության և արիության ուժը։ Նրանք մեր քաջարի զինվորներն են։ Արծիվը կրում է վահան։ Այն խորհրդանշում է հիմնադրամը, որը ամուր է պահում սահմանին կանգնած զինվորի թիկունքը։ Վահանի կենտրոնական մասում պատկերված է ցորենի հասկ, որպես վերածննդի և կյանքի շարունակության խորհրդանիշ։ Հիմնադրամի կարգախոսը առաջիկա տարիներին կլինի «Միասին, զինվորիս կողքին», արտահայտելով ազգովի մեր աջակցությունը մեր զինծառայողներին և նրանց ընտանիքներին և ընդգծելով հիմնադրամի առաքելությունը որպես ազգային հաջողված նախագիծ։ Այսպիսով, զինապահը հիմնադրամի նոր անվանումն է, խորհրդանշելով զենք պահող և հայրենիքի սահմանները ամուր պահող այն քաջ արծիվներին, ովքեր նույնիսկ մեկ վայրկյան չպետք է վարանեն, որ ազգովի ենք տեր կանգնելու իրենց և իրենց ընտանիքներին։ Մենք հուսով ենք և ավելի շատ վստահ ենք, որ հիմնադրամի նոր անվանումը, զինապահը, հավանության կարժանանա մեր գործընկերների, աջակիցների և հանրության կողմից։ Զինապահ, զինծառայողների ապահովագրության ազգային հիմնադրամ, միասին զինվորիս կողքին։ Մինչև կբացեմ հարթակը հարց ու պատասխանի, չնայած Կարինեն նշեց, բայց ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Երևանի քաղաքապետարանին, հանրային հեռուստաընկերությանը, հանրային ռադիոին, մեր գովազդային արշավը, վերաբրենդավորման արշավը, սոցիալական բնույթի ճանաչելու և մեզ անվճար եթերաժամեր և գովազդային կրիչներ տրամադրելու համար։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել Double Tree by Hilton հյուրանոցին այսօրվա համար, այս սրահը մեզ անվճար տրամադրելու համար։ Շնորհակալ եմ ուշադրության համար, հիմա մենք բոլորս պատրաստ ենք ձեր հարցերին։ Ես առիթից օգտվելով ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր թիմին, խնդրում եմ բարձրանալ, եթե հնարավոր է, որովհետև առանց այդ թիմի հնարավոր չի իրականացնել մեր գործառույթները։ Մի մասը հարցակուրտում եմ, բայց մերսի շատ ձեզ բոլորին։ Մենք ունենք միկրոֆոն, եթե հարցեր կան, ես մոտեցնեմ։ Հարցեր չկա։ Եթե չկա, այդ դեպքում շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին, լրատվամիջոցներին, մեր հյուրերին և շնորհակալություն, Նարինե ջան, շնորհակալություն։